Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ես այսօր խոսելու եմ միայն բժշկության մասին, որովհետև այլևս խոսելիք չունեմ։ Ես 2.5 տարի ինչ որ խոսում էի եւ վերջո ամփոփվեց իմ ասածը այս 2 օրվա ընթացքում։ Ես կարծում եմ, որ ձեզ այն շատերը, ովքեր դիտել են տարիներ շարունակ իմ հաղորդումները, դուք շատ լավ հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Դրա համար ես այդ թեմայով այլևս ասելիք չունեմ։ Ես չեմ կարող գոհ լինել ինձնից, բայց գոնե այնքանով, որքանով որ ես ժամանակի ընթացքում ինչ վեր ձևով նախազգուշացնում էի, բացատրում էի, ասում էի, բայց հասկացողը հասկանում էր, չհասկացողն էլ առ այսօր էլ չի հասկանում։ Դրա համար ես այսօր որոշեցի, որ ընդամենը խոսելու եմ բժշկության մասին։ Եթե հարցեր ունեք, կարող եք զանգահարել, ես խոսելու եմ, ուղիղ եթերով եմ խոսում։ Ուղղակի մի բան կասեմ, որ ես շատ երջանիկ եմ ինձ զգում, որ իմ ծնողները ողջ չեն։ Ընդամենը այդքան։ Ուրեմն այսօր ուզում եմ խոսել մի թեմայով, որը շատ հաճախ հանդիպող թեմա է եւ իմ հիվանդների մեծ մասի մոտ դարկա է։ Ես ինքս էլ տարապում եմ եւ տարապել եմ 30 տարի շարունակ մեջքի ցավերով։ Բայց ուզում եմ մի փոքր բացատրել մեջքի ցավերի մասին եւ սայատիկայի մասին, որովհետեւ ձեզ այն շատերը ունենալով մեջքի ցավ, նաեւ ունեն սայատիկ նervi բորբոքում։ Ուրեմն եթե մեծամասամբ արևմտյան բժշկության մեջ մենք մեջքի ցավը ասենք ստանում ենք, եթե մտածում ենք, որ մեջքի ցավը լինում, եթե մենք ինչ-որ մի տравմայի ենք ենթարկվում, արևելյան բժշկությունը, քանի որ ինքը շատ կապված է բնության հետ, կապված է միջավայրի հետ, մենք մի ամբողջականություն ենք կազմում, կամ նաև այլ բացատրություններ, եւ դրա հիման վրա դիագնոզը դրվում է այդ ամբողջության մեջ դիտարկելով։ Եվ դրա հիման վրա էլ տարբեր մոտեցումներ կան մեջկացավի բուժման համար։ Երևի մեջկացավը ամենահաճախ հանդիպող խնդիրներից է, որը շատ հաջողությամբ կարելի է լուծել ասեղնաբուժության միջոցով, երբեմն իհարկե նորից ըստ պատճառային իմաստով հիման վրա, երբեմն նաև մենք տալիս ենք ուրեմն բուսական միջոցներ, բայց ասեղնաբուժությունը երևի լավագույնն է եւ ես դա իսկապես նախընտրում եմ։ Առողջապահական ուրեմն ապահովագրությունների մեծ մասը, որը ծածկում է ասեղնաբուժությունը, ծածկում է նաեւ սոցիալը խոսել։ Ծածկում է նաև մեջքի ցավը եւ միայն Kaiser-ն է, որ պետքություն ունի ուղարկելու, այսպես ասած, referral տալու մեջքի ցավի համար կամ ընդհանրապես ասեղնաբուժության համար referral տալու։ Եվ դժբախտաբար, երբ դուք Kaiser ունեք, սկզբում ձեզ տալիս են ասենք դեղեր, ցավազրկողներ եւ այլն, հետո առաջարկում են physical therapy, chiropractor եւ այլն, եւ վերջում, երբ ոչինչը չի օգնում, ասեղնաբուժություն։ Եթե դուք ունեք Kaiser insurance, դուք հենց պարտադրեք, որ հենց սկզբից էլ ասեղնաբուժություն անպայման referral անեն, որից հետո արդեն կարող եք գալ, մի սպասեք, որ երկարացնեն բանվանից անցնի հետո նոր։ Լավ, մի զանգ կայս հիմա վերցնեմ։ Այո, լսում եմ ձեզ։ Այո, լսում եմ ձեզ։ Այո, դոկտոր եմ խոսում։ Այո, խոսում եք ինձ հետ։ Այո, դոկտոր ջան, մի բան հարցնեմ, դուք տամուքսի
Ո՞տը բուժելու ինչ-որ տարբերակներ ունեք։ Ստամոքսի խոցը ունի իր պատճառները, և ստամոքսի խոցի բուժման հիմնական միջոցը լինում է բուսական բուժումը և սննդակարգի փոփոխությունները, իհարկե, ինչպես նաև ասենք ծխախոտը թողնելը և այլն, այսինքն մի շարք բաներ կան, որոնք պատճառ են հանդիսանում, մի շարք բաներ կան, որոնք կարող են վատացնել, ստրեսը, սխալ ուտելիքը, ծխելը, ալկոհոլը։ Այնպես որ բուժումը կա, բայց բուժումը պետք է լինի կոմպլեքսային, որովհետև ստամոքսի խոցի հիմնական պատճառը հանդիսանում է ստամոքսահյութի, հաճախ ստամոքսահյութի գերարտադրությունը և կամ ստամոքսի պատերի սնուցման խանգարումը, որի հետևանքով առաջանում են այդ վերքերը։ Եվ հիմնական նշանը իհարկե ուտելուց հետո ցավեր ունենալն է։ Կա նաև այլ խոց, որը 12 մատնյա խոց է, բայց դա լինում է ավելի շատ է ցավերը, երբ դուք սոված եք հիմնականում գիշերային կամ սոված ցավերը։ Եվ բուժում կա, այո, կարող եք զանգահարել, ժամադրություն վերցնել, ես հասկանամ, թե որն է պատճառը, և կան բուսական միջոցներով բուժում։ Իհարկե կան նաև ասեղնաբուժության կետեր, բայց հիմնականը բուժման մեջ լինում է բուսաբուժությունը։ Հա, շարունակեմ։ Ուրեմն հաճախ մենք մեջկացավ ունենում ենք, երբ մենք ուրեմն ասենք ծանրություն ենք բարձրացնում կամ ենթադրենք ինչ-որ սխալ պտույտ ենք անում, սխալ շարժում ենք անում կամ երկար նստած ենք, կամ ինչ-որ ճնշում է գործադրվում, դիսկերի խախտումներ են լինում և այդ ժամանակ խանգարվում է արյան շրջանառությունը, դա տրավմաներ են, խանգարվում է արյան շրջանառությունը և էներգետիկ շրջանառությունը։ Ըստ դրա համապատասխան նաև կատարվում են բուժումներ, հիմնականում ասեղնաբուժություն է, բայց ինչպես ասեցի, կարելի է նաև արյան շրջանառությունը վերականգնող, բանկաներ և այլն, այդպիսի ուրեմն կոմպլեքս մասաժ, որը ես անում եմ, և բանկաներն եմ դնում, և մասաժն եմ անում, և ասեղնաբուժություն եմ անում։ Եկեք մի զանգ էլ վերցնեմ։ Այո, լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ։ Ձեր հեռուստացույցի ձայնը իջեցրեք, խնդրեմ։ Լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն ձեր բերանի դառնությունը շատ հնարավոր է, որ այն պատճառով է, որ կամ լյարդում լեղին արտադրվում է և դուրս չի գալիս, և կամ լեղապարկի հետ է կապված, երբ լեղին չափից դուրս շատ է լինում, սկսվում է ինքը փոխանակ դուրս գա ինչ-ինչ պատճառներով, ինքը կամաց-կամաց նյութերը մտնում են արյան մեջ և շրջանառության միջոցով հասնում են լեզվին, և քանի որ միայն լեզվի վրա կան համային զգացողության ռեցեպտորները, դրա համար դուք զգում եք դա։ Ուրեմն պետք է առաջին հերթին ուսումնասիրվի ձեր լյարդը և լեղապարկը, և կարող են քննություններ առնել, բայց հիմնական քննությունը երևի կլինի ultrasound-ը, որպեսի լյարդի և լեղապարկի վիճակը ստուգվի։ Այդպես լյարդը դիմաց բոտոքված և մեծացած է ժամանակին։ Հիմա բանը կարելի, բայց դեսին դառնություն չէ եղել, ինչքան էս էս կորնա։ Հասկանալի։ Ուրեմն տեսնում եք, դուք արդեն ունեք այդ խնդիրը և կարող է տարբեր պատճառներով ստրեսները կլինեն, որը մեր գլխից անպակաս են, և կարող է նաև լեղապարկի խնդիրը առաջացած լինի, և այդ պատճառով կարող է, նորից եմ կրկնում, այդ լարվածությունը լինի և բջիջներից փոխանակ ծորաններով դուրս գա լեղին, նա կարող է անցնել արյան մեջ, արյան քննություն կարել է անել և ultrasound անել, որպեսի վստահ լինենք, որ լեղապարկի քարեր էլ չեն առաջացել։ Դուք ցավեր չունեք աջ կողմում և կամ մեջքին խփող, չէ՞։ Լավ, ուրեմն պետք է ավելի շատ բեռնաթափել ձեր լյարդում այդ կուտակումները, կարող եք զանգարել գալ և եթե ինչ-որ բան կա, որ ես ձեր բժշկի հետ կարող եմ համատեղ աշխատել, կարող ենք այդ դրանով զբաղվել։ Եղա՞։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Մերսի շատ։ Խնդրեմ։
Այո, լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ։ Լսում, ոյ, կներեք ես չմիացրեցի։ Լսում եմ ձեզ։ Հելո։ Այո, լսում եմ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Բրչկուի ջան։ Կներեք, ես այդ Իլուի դինից էի ուզում երկու հատ։ Զանգում եմ ձեր օֆիս, չեմ կարողանում ընդունեմ։ Ինչ դեղից։ Միանտը վերցրել եմ։ Բանի, ես Նախնձորի։ Շատ լավ, զանգարեք վաղը, ուղղակի երևի ես Հիվանդի հետ եմ եղել, զանգարեք, ես կարծեմ մի քանի հատ եմ մնացել, անպատճառ ձեզ կտամ։ Եղավ։ Եղավ։ Շնորհակալություն, Շուկետ։ Խնդրեմ։ Այ, կներեք։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բրշկուի ջան, հարցումս սա է։ Ուտելուց հետո մանավանդ իրիկունը, ոչ ցերեկը, անընդհատ գղկոցներ եմ ունենում։ Այո, ձեր հեռուստացույցի ձայնը իջեցրեք, խնդրեմ։ Այդքան բան, դա էի ուզում ասել։ Եվ ձախ կողմից կողոս գրիս, ամենաառաջի կողոս, երկրորդ կողոս գրիս տակը ցավ եմ ազգում։ Երկրորդ, դուք նկատի ունեք ներքևից երկրորդ։ Դուք երևի պետք է, դուք պետք է անպայման ստուգվի ձեր ենթաստամուկսային գեղձը։ Շատ հնարավոր է, որ ձեր մարսողական համակարգը, ի դեպ, երբ ես ասում եմ մարսողություն, դժբախտաբար հաճախ մտածում են կեղտի եւ այլն, փորը դուրս գալու մասին։ Ես խոսում եմ ձեր ստամոքսի, ենթաստամոքսային գեղձի, լարթի այդ համակարգի մասին։ Եթե դուք ձախ կողմ ցավեր եք ունենում, անպայման պետք է ստուգվի ձեր ենթաստամոքսային գեղձը։ Հնարավոր է, որ դուք ունեք խանգարում, մարսողական հյութերի եւ մարսողական պրոցեսի խանգարում, դրա համար առաջանում են նյութեր, որոնք այդ գազային նյութեր, որոնք ձեզ գխտացնում են։ Դա ստամոքսի եւ ենթաստամոքսային գեղձի խնդիր է։ Ես իհարկե բավական չեզոք բան կարող եմ ասել, որը ձեզ չի խանգարի, բայց անպայման պետք է դուք հետազոտվեք, բայց կարող եք, եթե ձեզ չի վնասում, կարող եք ջինջերի թեյ խմել եւ տեսնել, որքանով ձեզ դա օգնում է թե ոչ։ Եթե չի օգնում, ուրեմն պետք է արդեն ավելի խորը մտածել, մանավանդ եթե ցավ ունեք։ Դուք լեղապարկից քար ունեցել եք։ Չէ, որ ունեմ, դակտեր, երբեմն շարժվելուց, ասենք անկողնում մեջ պարկած եմ, ուզում եմ շուռ գամ մի կողքից մյուս կողքը, երբեմն, ոչ միշտ, բայց շատ սուր ցավ չէ, ուղղակի բութ ցավ եւ զգացնում ա, որ մի բան ինչ որ այն չի։ Ասեմ, որ ես շաքարի հիվանդ եմ երկար տարիներ։ Դե արդեն ձեր ենթաստամոքսային գեղձը նորմալ վիճակում չէ, դրա համար պետք է կենտրոնանալ։ Ենթաստամոքսային գեղձը երկու մասեր ունի ֆունկցիոնալ։ Մի մասը արտադրում է նյութեր, որոնք պետք է զբաղվեն բոլոր մեր սննդակարգի երեք խմբերի քայքայումով, պատրաստեն ներծծման, փոքր աղու, բարակ աղու միջոցով։ Մյուս մասը արտադրում է գլուկագոն եւ ինսուլին, որը շաքարի խնդիրների հետ ժամանակ խախտված է։ Ուրեմն դուք արդեն ունեք ենթաստամոքսային գեղձի խանգարում, պետք է ձեր բժշկին խնդրեք, որպեսզի ուշադրություն դարձնի։ Ես չեմ ուզում ինչ որ այսպես վախեցնել, բայց լավ կլինի, որ ենթաստամոքսային գեղձի անալիզները անեք եւ ըստ դրա կարելի է կողմնորոշվել, թե ինչ հետագա քայլեր պետք է ձեռնարկվեն։ Ընտանյակամ ռիսկը հնարավոր է վերել։ Այո, այո։ Ես կարծում եմ, ստամոքսային գեղձի անալիզները արել։ Ես կարծում եմ, որ ձեր նայած ձեր ինշուրենսը ինչպիսի, ձեր ապահովագրությունը ինչպիսին է, եթե HMO-ն է, նա կարող է ձեզ ուղարկել գաստրոէնտերոլոգի մոտ, որը զբաղվում է ստամոքսային խնդիրներով, նա էլ կարող է անել այդ թեստերը։ Դա կախված է ձեր բժշկից, իրեն որոշումներից։ Եվ ստամոքսս գործել, ասեմ, որ նորմալ է, ասենք ամեն օր առավոտյան, բայց միշտ կներեք
Պիտի ասեմ, կեղտի գույնը միշտ մուք է։ Ուրեմն առավելևս, եթե կեղտի գույնը միշտ մուք է, մանավանդ եթե ձութի նման է, նշանակում է դուք հնարավոր է, որ նաև խոց ունեք, և հնարավոր է, որ վերին շրջաններում ձեր աղիների կա խոց և արոնահոսություն, և դրա պատճառով կեղտի հետ խառնվելով տալիս է մուգ գույն։ Այդ դեպքում անպայման պետք է գնաք, և ինչքան շուտ, այնքան լավ, որպեսզի ավելի լուրջ խնդիրներ չլինեն կամ բացառվեն նման լուրջ վիճակները։ Անպայման պետք է գնաք գաստրոէնտերոլոգի մոտ, դիմեք ձեր բժշկին, թե ուղարկի գաստրոէնտերոլոգի մոտ, և անպատճառ պետք է հետազոտվեք։ Շատ շնորհակալ եմ, բժշկ։ Խնդրեմ։ Որևէ դեղամիջոց հնարավոր է ասեք։ Դուք գնացեք, ստուգվեք, հետո արդեն դեղամիջոցի մասին կարելի է։ Դեղամիջոցները շատ երկրորդական հարց է։ Առաջին ամենակարևորը ճիշտ դիագնոզնելն է, ճիշտ պատճառը գտնել, իսկ դեղերը արդեն կարելի է դեղամիջոցները որոշել։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Այո, լսում եմ ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ես լսեցի իմ իզից առաջ կնոջ խոսակցությունը, ես ունեմ էրոզիա ստամոքսի, նույն ձևի ես կարող եմ ասել, որ իմ մոտ այդ գխտումները երեկոյան սկսվում է, և էլի ցավ եմ ունենում մեջտեղը, կսկիս մի քիչ ներսև մեջտեղը։ Դա բնական է, որովհետև ստամոքսը գտնվում է կրծոսկրի ներքևում, մի փոքր։ Այո, այո։ Եվ բնականաբար էրոզիան դա առաջի շրջանն է, որը եթե չբուժվի կամ ինքնաբուժվի կամ բուժվի, կարող է տանել խոց։ Ես ուղիղ 10 տարի այդ բուժման գծով, ասեմ ձեր, խոտերը, բույսերը ինձ ավելի վատացնում են։ Ես չգիտեմ ձեզ ինչ բույսեր են տվել, բայց ես… Ես ժամանակ խմում եմ թոմ, կարող այմ անակ, սենց կապսուլաներ են թոմ։ Իհարկե գիտեմ ինչ եք ասում։ Խմում եմ նորմալանում է։ Ես ձեզ բացատրեմ… Ամերիկյանա, թոմ։ Հասկանալի է, ջանս, ես գիտեմ, կներեք, էլ ես ուղղակի… Դուք լսեք, դուք բժշկին հարց եք տալիս, ես հասկանում եմ, ես բժշկին եմ, թամզը ամենա փոքր բանն է, որ ես գիտեմ։ Ես ձեզ այդպիսի բան չասեցի, մի րոպե լսեք, խնդրում եմ, լսեք, դուք հարց տվեցիք, լսեք, խնդրեմ։ Ուրեմն ստամոքսի էրոզիան դա խոցային հիվանդության առաջին շրջանն է, երբ արդեն արյունատար անոթների խնդիրներ կան, և դրա համար, եթե շարունակվի ձեր ուրեմն ստամոքսի հյութերի արտադրությունը, հատկապես աղաթթվի արտադրությունը շատանալ, դա ի վերջո կտանի ուրեմն բորբոքման։ Բան նրանում է, որ երեկոյան կողմ ավելի ակտիվանում են, և գիշեր ընդհանրապես մեր մարսողությունն է տեղի ունենում, դրա համար այդ օրգանների ակտիվությունը ավելի բարձր է ժամերին։ Եվ եթե դուք թամզ եք խմում, դուք ուղղակի հանգստացնում եք ժամանակավորապես ձեր ստամոքսահյութի առաջացման պրոցեսը։ Ես չգիտեմ ձեզ ինչ խոտեր կամ խոտաբույսեր են տվել, որովհետև դա միշտ չի, որ ճիշտ բաներ է տրվում, և դա պիտի իր պատճառահետևանքային ուրեմն ես… Հա, դրա համար դուք պիտի մասնագետի մոտ գնաք, որպեսի ճիշտ բաներ ընտրեն։ Երկրորդ… Գիտեք ինչ, շատ շնորհակալություն, Տիկին Անջելա, բայց ես ինքս մասնագետ եմ շատ-շատ ուրիշ բաների, ես գիտությունների ակադեմիկոս, ես ես որ զունդը մտցրել եմ և իմացել եմ էրոզիայի Երևանում, ստեղ ոչ մեկը ոչ մի բան չի հասկանում, հակառակ ուրիշ բաներ են ասում, միայն թե մեդիկեր, մեդիկարը քաշեմ կամ փողը, կներեք ճիշտ խոսքի սահման։ Երկու րոպե առաջ այդ կնոջ ասեցիք ինչ թեյ խմի, ես չլսեցի ինչ թեյ խմի։ Ես այդ կնոջը ձեզ հետ կապված բան չէի ասում, իսկ հետո նա ավելացրեց մեկ ուրի… Լսեք, ընդրա։ Որդև ես ամեն ձևի խոտերով թեյ խմել չի ասել, ես գխտում եմ նախ երեկոյան ասելով, ես յոթից հետո հաց չեմ ուտում, հինգից հետո հաց չեմ ուտում։ Շատ լավ, մենք արդեն… Հենց յոթից հետո հաց եմ ուտում, մի քիչ սիրտս քաշում է, նորից այդ գխտոցները սկսվում է, դրա համար ես հաց չեմ ուտում, հինգից հետո, վեցից հետո հաց չեմ ուտում։ Լավ, ինչ… Միայն ջուր եմ խմում։ Հասկանալի, ուրեմն հասկանալի, ուրեմն ինչ վերաբերվում է այդ կնոջ վերաբերյալ, ես խոսում էի սկզբնական շրջանում նրա ստամոքսի և ենթաստամոքսի աշխատանքը բարելավող ջինջերի մասին,
Բայց հետո, երբ արդեն այդ կեղտի գույնի մկության մասին եղավ խոսքը, ես արդեն ավելացրեցի. Դրա համար երբեք ձեր բուժումները մի հիմնեք հեռախոսով կամ չգիտեմ, այսպես հարևանը ինչ ասեց, կամ թեկուզ հեռուստացույցով ինչ որ ձեզ ասեն. Այն իմաստով, որ ես ամեն անգամ ինչ որ մի բան որ ասում եմ, ես ասում եմ նաև կարող ընդհանուր բան եմ խոսում, իսկ յուրաքանչյուր մարդ, որպեսի կոնկրետ ես ինչ որ բան նշանակեմ, ես պետք է անպատճառ այդ մարդուն տեսնեմ. Շատ քիչ բաներ կան, որ ես կարող եմ առաջարկել մարդկանց, որոնք չեմ տեսնում. Օրինակ հիմա այս շրջանում, արդեն այն շրջանը, երբ մենք այս բոլոր ստրեսների տակ ընկած և մեր իմուն համակարգը հաստատ ցածր վիճակում է և արդեն եղանակի փոփոխություններ կան, արդեն մեր բնական ձևով մեր իմուն համակարգն ենթարկվում է հարձակումների, սա արդեն գրիպերի և այլն տարբեր վիրուսային հիվանդությունների շրջանն է, բոլորիդ կարող եմ առաջարկել ռեյշի, հենց այն, ինչ որ ես եմ խմում իմ հիվանդների մեծ մասն է խմում կամ իմ ընտանիքի անդամներն է խմում, սա այնպիսի մի բան է, որ ես կարող եմ ձեզ առաջարկել իմունային համակարգը ուժեղացնելու, որպեսի չհիվանդանաք, բայց ուրիշ բաներ շատ հաճախ ես չեմ կարող, կամ օրինակ այդ մյուս կնոջ ասացի համաձայն, երբ գետնախնձորի այդ ինուլինը շաքար ունեցող բոլոր մարդկանց կարող եմ առաջարկել, բայց կան բաներ, որոնք այսպես ընդհանուր առաջարկման ենթակա չեն, այլ պետք է ես անպայման տեսնեմ այդ մարդկանց, որպեսզի կարողանամ ճիշտ բուժում նշանակել, եւ մեկ մարդու տվածը կամ իմ տվածը կարող են մեծ տարբերություն ունենալ, եթե խոսքը վերաբերվում է խոտաբույսերին, այնպես որ նորմալ քնությունն է պետք, պատճառները պետք է հասկանալ, որպեսզի ճիշտ ուրեմն և գրագետ բուժում անցկացնել։ Լսում եմ ձեզ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ակտիվյան, ես ինձ համար չէ, դու կարող ես պիտի դեղ արտադրեք, որ լսնեն Երևանի խոցերի վրա հայրենիքը մաքրվի։ Շնորհակալություն։ Գիտեք, իմ ամբողջ ներվային համակարգը ձեր բոլորի նման, իմ ճիշտ է սիրտը քարի կտոր է, կարծում էի դարձել և հոգիս էլ հետը, բայց խնդրում եմ, ուղղակի չեմ ուզում եթերով փլվել, այնպես որ խնդրում եմ նման բան միասեք, այդ դրանք պիտի կանխարգելվեն, ոչ թե հետո, բայց ես ասեմ ձեզ, որ ես դեռ հույսս չեմ կորցրել, վերջը խոսեցրեցի կելեմ։ Ես դեռ հույսս չեմ կորցրել, որովհետև այն, ինչ որ կատարվեց, ես համարում եմ հակասահմանադրական, ես հուսով եմ, որ ի վերջո մարդամեկը կգնա մի կողմ, բարով, անվնաս, որպեսի ազգային ժողովը կարողանա հավաքվի, բայց մարդիկ ձերբակալվում են, ազգային ժողովը հավաքվի և չեղյալ համարի չտահավանությունը, և ես գիտեմ, որ իրավական հիմքեր կան դեռ հույս ունենալու, որ նման խայտառակ բան մեզ հետ չի կատարվի։ Եվ ես կարծում եմ նաև, որ միջազգային օրենքներին հակառակ ևս ինչ-որ բաներ են կատարվում, և ես վստահ եմ, որ ես բոլոր փաստաթղթերը ստորագրված են եղել ոչ երեք, ոչ երեք չի առաջի օրը, ես չեմ ուզում շատ խորանամ դրա վրա և խորանամ այն բոլոր երևույթների վրա, որոնք տարել են սրան, բայց ես դեռ մի այսքան հույս ունեմ, որ մեր ժողովուրդն էլ գիտակից կլինի և ոչ թե հեղափոխություն կանի, Աստված այդ հեղափոխություններից հեռու մեր ազգին, այլ կկատարվի խելացի քայլեր, ոչ թե իշխանափոխություն կլինի, այլ մեր ազգային ժողովին հնարավորություն կտրվի, եթե գոնե նրանց մեջից բոլոր մարդիկ, որ գոնե մի այսքան խիղճ ունեն ու մարդկություն ունեն, բոլորովին չեն ծախվել, գոնե գան իրար հետ, միանան, և ինչ-որ բան փորձեն փոխել, ես չգիտեմ նման հաստատուղթ ինչպես կարելի է միանձնյա որոշում կայացնել ամբողջ ազգի համար և առավել ևս, որքանով օրինական է այս բոլորը Արցախի ժողովրդի անունից, բայց մի բան է կապիտուլացիա, մի բան է բանակցային պրոցես։ Ես սա երբեմն նշում եմ, որ
տարիներ առաջ դեռ Լևոն Պետրոսյանի ժամանակ, երբ մենք նոր դեռ ստեղծում էինք մեր երկիրը, նոր ստեղծվում էր այդ երկիրը, եւ իմ ներկայիս ամուսինը Հայդատի նախագահն էր Վաշինգտոնում, ինքը ինձ պատմում էր, որ այնքան սխալներ են թույլ տրվել այն ժամանակ, օրինակ, քանի որ մենք դեռ նոր ձևավորվող, էլի դիլետանտներով ղեկավարվող առաջին այդ իշխանությունն էին, եւ ասենք Ամերիկայի հետ պայմանագրեր էին լինում, ուրեմն պայմանագրային պրոցեսը լինում է այսպես. Ես ձեզ ուղարկում եմ իմ պայմաններով փաստաթուղթ, դուք նայում եք, եւ ընդ որում ուղարկում եմ ձեզ համար ամենավատ պայմաններով, ինձ համար ամենալավ պայմաններով. Դուք դա նստում, քննարկում եք, տեսնում եք, որ ես կետերը ինձ ձեզ ձեռք չի տալիս, դուք փոխում եք, ձեր պայմաններն եք ավելացնում կամ պակասեցնում եք այդ պայմանները, ուղարկում եք ինձ, եւ այսպես կարող եք քանի անգամ այս փաստաթուղթը գնալ, գալ հետ ու առաջ, մինչեւ որ ինչ-որ կոմպրոմիսի գա։ Ուրեմն մեր իշխանությունները Ամերիկայի ուղարկած ամեն մի փաստաթուղթ հենց առաջի րոպեից ստորագրում էին ամենավատ պայմաններով, այն աստիճանի, որ նույնիսկ Պետդեպարտամենտի աշխատողները կամ կառավարության ամերիկյան աշխատողները հրավիրել էին ամուսնուս եւ ասում էին, կարող եք ձեր Հայաստանի իշխանություններին բացատրել, որ չի կարելի առաջին օրինակը միանգամից ստորագրել, դրանով դուք ընկնում եք շատ վատ վիճակի մեջ։ Եվ այսօր մենք տեսնում ենք նման մի բան, որը չգիտեմ, թե ում համար թույլատրելի է, չգիտեմ հայազգի մեջ, որը չունի նյութական օգուտ այս ամեն ինչից, ունի ուղակի հայ լինելու այսպես զգացողություն, որի համար կարող է նման փաստաթուղթը որևէ կերպ ընդունելի լինի։ Եվ ես մի բան գիտեմ, որքանով ինձ համար Ալիևը դա աշխարհի ամենավերջին ստահակներից մեկն է, եթե այդ մարդը ինքը բողոքել էր, բողոքում էր, չէ, մենք լսել ենք դա, բողոքում էր, որ նախկինների հետ չի լինում խոսել, նախկինների բոլոր սխարների, բոլոր, չգիտեմ, կոռուպտացված լինելու, թալանված լինելու հետ միասին, նախկինները Ալիևի հետ պայմանագիր չեն կնքել, եւ եթե դուք ասում եք, որ Կազանի, չգիտեմ ինչի պայմանագրերը ստորագրված են եղել, երբեք որևէ փաստաթղթի մեջ նման ստրկական, նման ձևի պայմաններ չեն եղել, եւ ոչ մի անգամ չի եղել, որ այսինչ բանը տալուց Արցախի ստատուս չորոշվի, իսկ այսօր մենք չունենք Արցախի որևէ մի գոյության կեցությունը ապահովող որևէ մի կետ։ Այնպես որ ես ոչինչ չունեմ մեր վերքերը բուժելու, ես ուղղակի մի փոքրիկ հույս ունեմ, որ մենք մի քանի օր ունենք դեռ այս հարցը ինչ որ ուրիշ ընթացքի տալու, նստելու, այլ բանակցություններ վարելու, եւ այն ժամանակ, երբ գոնե ռուսական զորքը այդտեղ է, որ չլինեն բախումներ, գոնե կարողանանք այդ ընթացքում ժամանակ շահելով ինչ որ բաներ փոխել։ Այսօր մեր իշխանությունը, իմ կարծիքով, պիտի լինի ուրիշ, լուրջ հայրենասեր, ճիշտ մարդկանց, ամբողջ համազգային ուժերը կենտրոնացնելով, բոլոր իրավաբանական կանալները, բոլոր միջազգային օրենքի մասնագետներով, բոլոր սահմանադրական օրենքի մասնագետներով այս հարցը լուծվի։ Այլապես ես ուղղակի չգիտեմ, ես ինքս ինձնից հիասթափված եմ, ես չգիտեմ։ Լավ, եկեք ես քանով էլ ավարտենք այսօրվա հաղորդումը։ Ես իհարկե ձեզ ուզում էի նկարներ ցույց տալ, բացատրել Սայաթիկների մասին, բայց դա կանեմ մյուս հաղորդման ժամանակ։ Եվ ես չգիտեմ, մենք այսօր օրից օր ենք ապրում, ժամից ժամ ենք ապրում, չգիտեմ, մինչև մյուս երեքշաբթի դեռ ինչեր կլինեն, բայց Աստված մեզ պահապան, ու ես այդ դատիվանքն ու շուշի եկեղեցին չեմ կարող տեսնել թուրքի ձեռքում։ Կներեք, խնդրեմ, տեսություն ձեզ։